Վրաստանում լարված է անվտանգության ուժերն առավոտյան ցրել են Թբիլիսիի պետական համալսարանի մոտ 24 ժամյա ակցիա իրականացնող և հարակից փոխոցները արգելափակած ցուցարարներին։ Ֆրաններն ու բարիկադներն ապամոնտաժվել են։ Ակցիայի մասնակիցների և իրավապահների միջև բախումներ են եղել կամ ձերբակալվածներ։ Երեկ Վրաստանի նախագահը հայտարարել է, որ վիճարկելու է խորհրդարանի ընտրության արդյունքները, որոնց համաձայն հաղթել է իշխող վրացական երազանքը։ Սալոմե Զուրաբիշվիլին նշել է, որ ընտրակեղծիքների վերաբերյալ հայց կներկայացնի սահմանադրական դատարան։ Նա կոչ է արել խորհրդարանի նոր ընտրություն անցկացնել և հորդորել է քաղաքացիներին շարունակել բողոքի ցույցերը։ Եվրոպական դիվանագիտության ղեկավարն էլ տեղեկացրել է, որ ԵՄ-ն քաղաքական առաքելություն կուղարկի Վրաստան ուսումնասիրելու խորհրդարանի ընտրության արդյունքները։ Ժոզեփ Բորելը մտահոգություն է հայտնել, որ գործող իշխանության օրոք Թբիլիսին շեղվում է ժողովրդավարությունից և ევրոինտեգրման ուղուց։ Եվրամիության դուռը Վրաստանի համար բաց կմնա, սակայն Վրաստանի կառավարության մոտեցումը օրենքի գերակայության և հիմնարար սկզբունքների հարցում պետք է փոխվի, նշել է Բորելը։ Եվրոպական դիվանագիտության ղեկավարը հաստատել է, որ Վաշինգտոնը թույլատրել է Ուկրաինային հեռահար հրթիռներով հարվածել Ռուսաստանի տարածքում գտնվող ռազմական թիրախներին։ Խոսքը մինչև 300 կիլոմետր հեռավորության մասին է, այնքան էլ շատ չէ, բայց դա Բայդենի վարչակազմի որոշումն է, հավելել է Ժոզեփ Բորելը։ Միևնույն ժամանակ Եվրամիության արտգործնախարարների նիստում հնարավոր չի եղել ընդհանուր հայտարարի գալ Ուկրաինայի կողմից ռուսական տարածքներին եվրոպական զենքերով հեռահար հարվածներ հասցնելու թույլտվության շուրջ։ Յուրաքանչյուր երկիր ինքնուրույն կորոշի, ինչպես վարվել այս հարցում, հավելել է Պաշտոնյան։ Ավելի վաղ Գերմանիայի կանցլերը հայտարարել է, որ դեռևս D1 և Ինտաուրուս թևավոր հրթիռների տրամադրման է։ Իտալիան ևս հրաժարվել է թույլ տալ Ուկրաինային օգտագործել իր զենքը Ռուսաստանի տարածքը թիրախավորելու համար։ Միաժամանակ Միացյալ Նահանգների պետքարտուղարության և Պենտագոնի պաշտոնական ներկայացուցիչները ոչ հաստատել, ոչ էլ հերքել են, որ թույլ են տվել Կիևին օգտագործել ամերիկյան հեռահար զենքերը Ռուսաստանում ռազմական թիրախների դեմ։ Ռուսաստանի տարածքի վրա արևմտյան հեռահար հրթիռների հարձակումներին Մոսկվայի պատասխանը կլինի համարժեք և շոշափելի, հայտարարել է Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան կարծիք է հայտնել, որ Կիևի կողմից նման զինատեսակների օգտագործումն արմատապես կփոխի հակամարտության էությունը։ Դա կնշանակի Միացյալ Նահանգների և նրա արբանյակների անմիջական մասնակցություն Ռուսաստանի դեմ ռազմական գործողություններին, հավելել է դիվանագետը։ Նրա խոսքով ոչ մի զինատեսակ կամ Մոսկվային ռազմավարական պարտության մատնելու փորձ չի կարող ազդել պատերազմի ընթացքի վրա։ Իսրայելի ռազմաօդային ուժերը հարվածել են Բեյրութի կենտրոնական Զուկակելբլատ շրջանին, կան տասնյակ զոհեր և վիրավորներ։ Լիբանանի առողջապահության նախարարության տվյալով վերջին 24 ժամվա ընթացքում երկրում 35 խաղաղ բնակիչ է զոհվել։ 2023 թվականի հոկտեմբերից ի վեր այդ թիվն արդեն հասնում է 3600-ի, հայտնի է շուրջ 15000 վիրավորի մասին։ Իսրայելական լրատվամիջոցները հայտնում են, որ Հզբոլահն էլ հարվածել է Թել Ավիվին, կան տուժածներ։ Ցահալի տվյալով գործարկվել է հոփամակարգը, սակայն բեկորներն ընկել են Թել Ավիվի արվարձաններում։ Իսրայելի հյուսիսում էլ հայտնի է մեկ զոհի և վիրավորների մասին։ Դիանա Գասպարյան, Լուրեր։